կարը բոլությունը Նախիջևանի ադրբեջանական հանրապետության ներկա վերնախավի համար, ինչպես գիտենք, ադրբեջանում իշխում է աշում Ալիևյան տղանը, որը սերում է Նախիջևանից, երևս հետ խորտան շրջանում, ամբող շրջանում եղել է Նախիջևանյան տղանը, ԵՉԲ երևս Նախիջևանյան տղանից էր, և ինչով է սա կարևոր, որ այն պարագայում երբ ԵՉԲ-ի կյանքը և գործունեություն առհասարակ վտանգված էր, ԵՉԲ-ը նախընտրեց շարժվել և կայանել, հա, այսպես փոխված հենց Նախիջևանի հատվածում, ըստ էության ադրբեջանական հանրապետության այսօրվա վերնախավի ընկալումներում Նախիջևանը որպես ապաստան է դիտարկվում նաև այսօր, այսինքն հնարավորությունը, որ հետապոխության կամ քաղաքական փոփոխությունների պարագայում կարող են ապաստանել Նախիջևանում նույնիսկ անկախության, չգիտեմ, կարգավիճակ տալով, պահպանվում է նաև այսօր Վասիլ Թալիբովի հանդեպ առանձնակի վերաբերմունք կա Ալիևների մոտ, և այս առումով կարծում եմ, որ հետաքրքիր է նաև միջազգային համատեքստում։